Համացանցում մեծ աղմուկ է բարձրացրել սեպտեմբերի 6-ին վարչապետի կողմից Հայաստանի արդարադատության փոխնախարարի պաշտոնում Սիրվարդ Գևորգյանի նշանակումը։ Օգտատերերի մոտ վրդովմունք է առաջացրել այն հանգամանքը, որ հեղափոխական կառավարությունը արդարադատության փոխնախարար է նշանակել մի մարդու, որը սերտ հարաբերությունների մեջ է Ռոբերտ Քոչարյանի ընտանիքի հետ ու ժամանակին մասնակցել է նաև նրա գրքի շնորհանդեսին, որի վերաբերյալ տարածվեցին համապատասխան լուսանկարներ։ Պարզվում է նաև, որ Գևորգյանը նոր մարդ չէ համակարգում։ Նա դեռ 2021-ի հոկտեմբերի 14-ին Կարեն Անդրեասյանի կողմից նշանակվել է արդարադատության նախարարի խորհրդական, իսկ դրանից կարճ ժամանակ անց նշանակվել արդարադատության նախարարության գլխավոր քարտուղարի պաշտոնում։ Առնվազն անհասկանալի է, երբ կառավարության բարձր պաշտոնի է նշանակվում մեկը, որը քաղաքական կամ անձնական համակրանք է տածում մի մարդու նկատմամբ, որի օրոք տեղի են ունեցել քաղաքական սպանություններ, բազմաթիվ մարդկանց ապօրինի բանտարկություններ, ընտրությունների կեղծում, երկրում ծաղկել է կոռուպցիան, կաշառակերությունը եւ այլն։ Մինչդեռ Փաշինյանը եւ նրա կառավարությունը 2018-ին իշխանության են եկել հենց վերոնշյալ երևույթների մեղավորներին պատժելու եւ դրանք արմատախիլ անելու խոստումներով։ Եվ այստեղ հարց է առաջանում. Ինչպես է Քոչարյանի ընտանիքի մտերիմը արդարադատության նորաթուղ փոխնախարարը պայքարելու երկրում արդարության եւ օրենքի հաստատման համար։ Զրուցակիցս իրավապաշտպան Գևորգ Դավթյանն է, ողջույն պարոն Դավթյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Դավթյան, ձեր կարծիքը այս նշանակման մասին, որովհետեւ երբ մենք հետևում ենք համացանցում, թե ինչ է կատարվում, մարդիկ մեղմ ասած դժգոհ են այս նշանակումով։ Շնորհակալություն, իհարկե հասարակական տեսակետից բավականին կարելի է նաև ասել, որ տեղին կա դժգոհություն մարդկանց կողմից, որովհետև ըստ էության 2018 թվականի հեղափոխությունից հետո հիմնական թեզը կայանում էր նրանում, որ պետք է փորձեն ազատվել այնպիսի կադրերից, որոնք կարծես թե լուրջ ծանրացել են այս իշխանության վրա այն իմաստով, այսինքն բացասական իմաստով, ինչը բերել է հանրության բազմաթիվ հարցերի չլուծմանը եւ դժգոհությունների ալիքին։ Նու այ տեսա ուղակի հասարակական անկալման, այսպես քաղաքական նաեւ տեսակետի, սակայն իրավական առումով, եթե մենք նայում ենք, իրավական առումով, եթե բոլոր ամեն ինչ համապատասխանում է, այսինքն մասնագիտական պատրաստվածությունը, նրա աշխատանքը, աշխատանքը որևէ թերություն չկա, բնականաբար այս առումով որևէ խոչընդոտ չկա։ Տեսեք, այստեղ հարցը կարևոր է նրանում, որ գործադիր իշխանության վստահված է, գործադիր իշխանության համապատասխանաբար մարմին վստահված է որոշակի ֆունկցիոնալ լիազորություններ, ինչի հիմքով դա իրացվում է, այսինքն արդարադատության նախարարը ունի լիազորություններ եւ նույն կերպ ինքը շատ հանգից որոշում է այս ամեն կադրային քաղաքականությունը անելու միջև, այսինքն այստեղ ուղղակի մանրանալ եւ հստակ ասել, որ այս կադրին չպետք է նշանակվեր, այն կադրին պետք է նշանակվեր, շատ հանգիստ, եթե այդ սկզբունքով դրան կարող են շատ հանգիստ ասել, որ իշխանության բազմաթիվ ներկայացուցիչներ այդքան չեն կարող մանրանալ, որովհետեւ կան վստահելի, նորից ասեմ, իրավասուն մարմիններ եւ դրանց ղեկավարներ, որոնք արդեն իսկ նշանակված են։ Եթե նույն սկզբունքով առաջնորդեն, կարող ենք ասել, որ օրինակ պարոն Մինասյանը, մենք շատ լավ գիտենք պարոն Մինասյանը ով է, ում որդին է, այդ եթե այդ ասպեկտով շարժվում, կստացի, որ հենց պարոն Մինասյանն է չպետք է վստահենք։ Այսինքն այս պարագայում, եթե մենք արդեն իսկ վստահել ենք պարոն Մինասյանին այդ պորտֆելը, նշանակում է պետք է նաև իր նշանակումների համար նա նույնպես կրի իր առումով պատասխանատվություն, հետևաբար եթե հետագայում պարզվի, որ այդպիսի կադրային քաղաքականությունը իրականում որևէ ձևով ոչ միայն չեզոք դիպչի զբաղեցնում, այլ ավելի վնասում է այդ հարաբերություններին, օրինակ արդարադատության ոլորտում իրականացվող հարաբերություններին, բնականաբար այստեղ կհաստատվի այն վարկածը, որ մենք զերծ չենք լուրջ խնդիրներից, հետևաբար մենք պետք է կադրային քաղաքականություն այնպեսի կառուցենք, որպեսզի նման կադրերը, որոնք նախկինում նշանակված են եղել եւ բացի նշանակված լինելուց նրանք այնպեսի փոխկապակցված հարաբերությունների մեջ են եղել այնպեսի մարդկանց հետ, որոնք ի սկզբանե էության նյութապես դեմ են եղել այսպիսի բարեփոխումներին, այսինքն 2018 թվականից հետո ըստ էության հանրային բարեփոխումներին, այո, հետևաբար պետք է այդպիսի կադրերից փորձել հեռու մնալ։ Սակայն գիտեք, մենք շատ լավ հասկանում ենք, որ կարող են նաև լինել բավականին պրոֆեսիոնալ կադրեր, որոնք անկախ դրանից, թե որ իշխանության ժամանակ են աշխատել, նրանք իրենց գործը կատարում են, եւ այս դեպքում զուտ իրավական առումով չպետք է ուղղակի նայել, ասել, գիտեք ինչ կա, նա օրինակ այս
անձի հետ մոտիկ է, եւ այս անձը նախկին իշխանության ղեկին է եղել։ Ես մի քիչ այդքան համակարծիք չեմ այդ սկզբունքին, որովհետեւ շատ հանգիստ կան բազմաթիվ, այս փոքր Հայաստան կան բազմաթիվ մարդիկ, որոնք փոխկապակցված են մեկը մյուսի հետ, եւ բնականաբար կարող են լինել նաեւ մոտիկներ, ընկերներ, հարազատներ, բայց իրենք իրենց գործում լինեն պրոֆեսիոնալներ, հետեւաբար պրոֆեսիոնալիզմը այստեղ ավելի առաջնային է, քան անանձնական կապերը, որոնք մենք տեսնում ենք։ Թեև մեր հասարակության մեջ այդ ընկալումը միգուցե շատ դժվար լինի, այնուհանդերձ կա օբյեկտիվ դժգոհություն այդ առումով, որովհետև կա ռիսկ, այո, որ պետք է այն նպատակները, որոնք դրվել են, որ պետք է իրականացվեն այս նոր հեղափոխական ժամանակաշրջանում, 18 թվականից հետո կարող են չիրականանան հենց այդ ֆիսկալային քաղաքականության միջոցով։ Ես նաև կարծացի այդ դժգոհությունների համատեսում, թե այլ կադրեր չկային, հենց պետք է իրանց նշանակեին։ Անկեղծ ասած, նորից եմ ասում, այստեղ մենք գործ ունենք զուտ արդեն վստահված կառույցի ղեկավարի հետ, որը ինքն է որոշում կադրային քաղաքականությունը։ Այսինքն կադրեր կային, թե չկային, միգուցե շատ կան կադրեր, բայց այստեղ լիազորությունը եւ իրավասությունը իրականացնում է տվյալ գերատեսչության, տվյալ նախարարության ղեկավարը, հետեւաբար այստեղ անմիջական այս առումով պատասխանատուն նա է։ Եթե նա ճանաչում է այդ կադրին որպես պրոֆեսիոնալ կադր, այո, ուրեմն նա նույնպես կարող է պատասխանատվություն կրել իր նշանակման համար եւ հետագայում այդ անձի սփխող համապատասխանատվությունների համար։ Այսինքն երկու տեսակետներ կարող ենք մենք առաջ քաշել։ Իրավական առումով որևէ խնդիր չկա, սակայն հասարակական քաղաքական առումով, այո, կա դժգոհություն, եւ այդ դժգոհությունը կարող է շատ հանգիստ օբյեկտիվ լինել, եւ դա ժամանակը հետո ցույց կտա, բայց եկեք չբացառենք նաեւ այն կանխավարկածը, որ կարող է նաեւ ժամանակը ցույց տա, որ նաեւ հասարակությունը այս առումով սխալվել է, որ անկախ տնալիս թե նա ում կադրն է եղել, ում հետ է մոտիկ եղել, այնուհանդերձ նա իր գործը կատարում է պրոֆեսիոնալ, եւ հետեւաբար իր լուման ներդնում տվյալ դեպքում արդարադատության հետ առնչվող հարաբերություններում գործում, եւ մենք կարող ենք շատ հանգիստ գոհ լինել այդ առումով։ Թեև պրակտիկան նաեւ շատ դեպքերում այլ բաներ է ցույց տալիս, եկեք դա էլ հաշվի առնենք, որ լինում են, որ այդպիսի նշանակումներով եւ նմանատիպ նշանակումներով հետո հասկանում ենք, որ այդ նշանակումները չպետք է լինեին։ Բազմիցս կարծում եմ մենք ինքներս դրանում համոզվել ենք, տեսնենք նաեւ այս իշխանության օրոք կադրային քաղաքականության շատ արագ փոփոխումը, օրինակ տեսեք սկզբական շրջանում Վանեցյան նշանակվեց, հետո ազատվեց, հետո մենք տեսանք ինչ տեղի ունեցավ, այսինքն դուք ինձանից լավ գիտեք, չի բացառում, որ դա էլ այդ հերթական շարքերից լինի։ Այնուհանդերձ, եթե պրոֆեսիոնալ կադրը, կարծում եմ, կարելի է վստահել պրոֆեսիոնալ կադրին, եւ հետագայում տեսնել ժամանակը, եթե որոշակի խնդիրներ առաջացնի, ստացի, որ հասարակության դժգոհություն այդ առումով տեղի ուներ։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Զրուցակիցս իրավապաշտպան Գևորգ Դավթյանն էր։